finans yok. Ես այսօր հարցազրույցեմ տալիս, այսօր խորհրդի հետ կապված կնքնեմ։ Հասկանալի է, բայց քանի որ երկրում նման իրավիճակ է, ես իմ տեսակետն արտահայտել եմ, երեք չեմ հիշել։ Բանակ չենք կառուցել։ Այդպես եք կարծում, պարոն Միքայելյան, այդպես էիք ասում հաղորդման ժամանակ։ Հետո կասեմ, կառուցել ենք, թե ինչ ձև են կառուցել։ Բանակի կառուցման գործում ովքեր են ներդրում ունեցել կամ մեր բանակը միշտ մարդունակ չի եղել, ժամանակին այդպես չէիք ասում։ Մարդունակությունից չենք խոսացել։ Դե ասում էիք պատրաստ։ Հետո հարցազրույց կտամ, ես կհավիրեմ բոլորին։ Եփ, վապոս, մի բոլորին կհավիրեմ, իմ մոտ ասուլիս կտամ։ Այն ժամանակ ձեր հարցերը սպառազինությունից էինք խոսում։ Այն ժամանակ ձեր նորից կրկնում։ Այն ժամանակ ձեր հարցերը բարձրացնի կոչ առաջ։ Չի եկակ ու փոխեցիք, հա՞, ծրագիրը։ Սպառազինության գնման ծրագիրը ինչի՞ եկան իշխանությունները եւ փոխեցին։ Ես ավելի պարզ ասի ձեզ, ասի քրավիրը մամուլ ասելիս, բոլորիդ քրավիրեն, դեկեն ձեր հարցերը կտա։ Գլխավոր ստաբը ասում է, այդպեսի հայտարարություն պիտի աներ, ի՞նչ պիտի աներ, եթե տեսնում է, որ անվտանգության սպառնալիք կա, տարածքային ամբողջականության սպառնալիք կա։ Ես ասում եմ, իմ իրավունքներն է, հարցազրույց չեմ տալիս։ Ես իմ խոսքը ասել եմ, պարզաբանում եմ, եթե ձեզ ինչ-որ բան անհանգիստ տասնի, գրավիր եմ մամուլ ասնիս, կգեք հարցերը։ Ես ձեր համար մտահոգիչ չի, որ Վազգեն Սարգսյանի ստեղծած բանակը պարբերաբար թիրախավորում են, տեղեկատվական գրոհի են ենթարկում, գլխավոր շտաբն էլ այդ մասին խոսում։ Պարտի Պարոն Միքայելյան, այնպիսի հարցեր որ պիտի արձագանքեք։ Քո ասելով ես չպետք է արձագանքեմ, մի րոպե։ Քո ասելով ես չպետք է արձագանքեմ։ Իմ իրավունքն է, ես քեզ ասում եմ, երբ պետք ունի գրավիրեմ ասուլիս, կգեք ձեր հարցերը բարձրացնեմ։ Ինչ կա, ես արդեն ասել եմ։ Այսինքն դուք պնդում եք, որ 30 տարի բանակը չի կառուցվել, ձեր խոսքերով բանակ չենք սարքել։ Պարոն Միքայելյան, դուք ԵԿՄ-ն նախագահ եք, գլխավոր շտաբը հանդես է եկել հայտարարությամբ, միշտ ԵԿՄ-ն եղել է բանակի կողքին, հիմա դուք քաղաքական իշխանության կողքին եք։ Գլխավոր շտաբը բանակը չի։ Գլխավոր շտաբը արդյունավետ ես բանակի կողքին եմ։ Չէ, ես ձեզ ասում եմ, երկրապահը միշտ եղել է բանակի կողքին, հիմա դուք գլխավոր շտաբի բանակի կողքին եք, թե քաղաքական իշխանությանն եք պահում։ Ու հարցազրույց պետք է դու հասկանաս, ես ոչ մեկի չեմ պահում։ Ես իրավիճակը։ Լավ, ուրիշ բաներ մի խոսա, խնդրում եմ գնացեք, մենք մեզ գործարանակ ենք։ Ես իմ ժողովրդին եմ պահում։ Երկրապաները բոլորն են վերաթամանում։ Այո։ Շատերը